փոշուց ու մազերից։ Երբ տանը թափթփված է լինում եւ ամեն ինչ իր տեղում չի լինում։ Պոլեչու ձեզ։ Բարև մենք ենք։ Մանթու, մանթի։ Մանթի։ Շատ լավ երգում է, ոչ մեկ չգիտի, շատ գեղեցիկ ձայն ունի, երգում է։ Երգում եմ լավ։ Ջեկի Չանը։ Էմինեմ։ Ինքնամոռաց սիրարված էի։ Նույնիսկ բոլորին խափել էի, իբրև հետը կապունեմ։ Չգիտես հավատում ես։ Կագո։ Հա, չեմ ասի։ Ոչ։ Իրենց դասարանում մի աղջիկ է եղել, ասում է, որ բոլորը իրեն սիրահարվում էին, անունը չեմ հիշում այդ աղջիկա։ Մեր դասարանի Նատալին։ Բորշ։ Իհարկե, տնական բորշը, որը պատրաստում է Լիլիթը։ Օդեոն։ Ֆիքս։ Ես Օդեոն չեմ վարել։